Պարոն Վարդանյան, ես ձեզանից ուզում եմ հետաքրքրվել, անկեղծորեն ձեր դիրքորոշումը իմանալ, այն մասին, թե ինչպես եք վերաբերվում այն գործիչներին, ովքեր որ քննադատում են մի երևույթ, բայց հետո իրենք իրականացնում են ճիշտ նույնը։ Հիմա ավելի կոնկրետացնեմ, ես հիշում եմ, որ անցած 8 տարիների ընթացքում դուք նույն ամբիոնի մոտ կանգնած ձեր մասնագիտական բարձր որակները երբեմն զոհաբերելով, դուք քննադատել եք Սահմանադրական դատարանի այն դատավորին, որի դեմ ամբողջ իշխանությունը պայքարում էր։ Խոսքը Հրայր Թովմասյանի մասին է։ Եվ ձեր քննադատության հիմնական շեշտադրումն այն էր, որ Հրայր Թովմասյանը հանրապետական կուսակցության անդամ է եղել, հետո դարձել է Սահմանադրական դատարանի դատավոր, հետո նախագահ, եւ նա չի կարող ուղղակի լինել անաչառ դատավոր։ Այսինքն, ու դրա հետ կապված հիշում եք, քանի օրենսդրական փոփոխություններ, հազար ու մի քայլեր, որ հնարավոր լինել գահընկեց անել Հրայր Թովմասյանի։ Հիմա դուք լինելով քաղաքացիական պայմանագիր կուսակցության ամենավառ եւ ամենապրոֆեսիոնալ ներկայացուցիչներից, դուք գնում եք նույն ճանապարհով։ Ասացիք, որ առաջնորդվում եք երթումներով եւ շատ կարեւորում եք, որ պաշտոնյան իր երթումներին տեր կանգնի։ Հիմա ձեր երթումը ուրիշ ինչ բովանդակություն պիտի ունենա, որպեսզի մենք իսկապես հավատանք, որ դուք չեք գնում այնտեղ սպասարկելու քաղաքացիական պայմանագիր կուսակցության շահերը, եւ դուք գնում եք իրապես անաչառ դատավոր լինեք, որովհետեւ եթե Հրայր Թովմասյանը անաչառ չէր միայն նրա համար, որ հանրապետական կուսակցության ներկայացուցիչն էր, ինչ տարբերություն հիմա հանրապետական, քաղաքացիական պայմանագիր, չգիտեմ, Հայ ազգային կոնգրես, թե այլ կուսակցության ներկայացուցիչ կներկայացվի բարձր դատարանում, ի վերջո, եթե նա ունի քաղաքական կոնկրետ շահեր։ Դուք 8 տարի սպասարկել եք այդ շահերը։ Շնորհակալ եմ։ Կարող եմ։ Տիկին Թովմասյան, շնորհակալություն հարցի համար, հարցը անսպասելի չէր։ Գիտեք, ես չեմ մեղադրել, նախ ես ցավում եմ Հրայր Թովմասյանի եւ լիազորությունների վաղաժամկետ դատարանի համար եւ ամբողջ այս պոդիսականի համար։ Բայց դեք մեր նմանությունը միայն հետեւյալում որ մենք երկուսս էլ գնում ենք պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի կարգավիճակից Սահմանադրական դատարան։ Իսկ դա շատ ավելի անկեղծ, պարոն Թովմասյանը հրաժարական էր ներկայացել նաեւ հանձնաժողովի նախագահի պաշտոնից, երբ առաջադրվել էր Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում։ Բայց կա մի էական տարբերություն։ Նախ Տիկին Թովմասյան, ի գիտություն, Սահմանադրական դատարանի դատավորներից առնվազն 5-ը գնացել են Սահմանադրական դատարան անմիջապես խորհրդարանից եւ երբեք դա հարց չի առաջացրել։ Կին Բալայան, Արևիկ Պետրոսյան, Ռաֆայել Պապայան երջանկայի հիշատակ, Մելիքա հիշեմ, այս թիվը մեծ է եղել։ Հրայր Թովմասյանի հետ կապված հիմնական խնդիրը ոչ նրա մեջ էր, որ վերջինս խորհրդարանից տեղափոխում է Սահմանադրական դատարան, որքան նրա մեջ է, որ լինելով Սահմանադրության նոր տեքստի ջատագով, խոսելով նրա մասին, որ Սահմանադրական նոր կարգավորումները ավելի ժողովրդավարական են, ըստ էության լինելով Սահմանադրության ԱՅՈ-ի շտաբի կարևորագույն դերակատարներից մեկը, այդուհանդերձ նոր Սահմանադրության իր իսկ կողմից կերտված Սահմանադրություն, այս ամենայն հարգանքով եմ ասում, իր իսկ կողմից կերտված Սահմանադրություն թողնում է մի կողմ եւ ընտրում է այն Սահմանադրական կարգավորումների համաձայն, որոնք օրեր անց պետք է դադարեն գոյություն ունենալ։ Օրեր անց։ Սա իմ կարծիքով նույն իրավիճակի մասին չի վկայում։ Մենք տարբեր իրավիճակներում ենք։ Հավատացնում եմ ձեզ։ Եվ եթե մենք խոսում ենք նրա մասին, թե որն է հիմնական պրետենզիան, ապա պատկերացրեք, ես Սահմանադրություն եմ հեղինակել կամ տեքստ եմ հեղինակել եւ ասել եմ, որ այս կարգը պետք է գործի, բայց նորմ կա, որը սկսելու է գործել ոչ թե 2018 թվականից, այլ այն ժամանակ, երբ որ ես կդադարեմ լինել Սահմանադրական դատարանի նախագահ։ Եվ սա 2032 կամ 34 թիվն էր։ Իսկ նորմի գոյությունը հետաձգել այդքան ժամկետով։ Եվ երկրորդը, պատկերացրեք իրավիճակ, երբ դատարանի անդամները, դատարանի դատավորները գիտեն, որ ընդամենը օրեր հետո իրենք հնարավորություն պետք է ունենան իրենք իսկ ընտրեն իրենց նախագահին, բայց ազգային ժողովը
6-րդ գումարման ազգային ժողովը, անտեսելով այդ սահմանադրական դրույթը, նշանակում է նախագահ։ Հավատացնում եմ ձեզ, որևիցե դեսանտ, որևիցե դատական համակարգում լավ բանով չի ավարտվում։ Արձագանք։ Շնորհակալություն։ Պարոն Վարդանյան, ինձ համար էլ բացարձակ նորություն չէր կամ անակնկալ չէր ձեր արձագանքը, որ դուք ցավ եք հայտնում, հաշվի առնելով, որ անցած 8 տարիների ընթացքում առիթ ունեցել եմ ձեզ ճանաչելու, բայց ամեն դեպքում ես երաշխիքների մասին ոչինչ չլսեցի, որ դուք ինչ պիտի անեք, որպեսզի իսկապես մենք հրապարակային նաև այսօր այդ երաշխիքները լսելուց հետո կարողանանք հետո ձեզ հիշեցնել ձեր խոսքերը, որ այս որոշման կայացման ժամանակ դուք հակառակ եք գնացել ձեր խոսքերին, որովհետև սահմանադրական դատանը բնականաբար քննելու է գործեր, որոնք ուղիղ առնչվելու են իշխող կուսակցությանը եւ ձեր դիրքորոշումը, այդ թվում եւ հրապարակային խոստումները ձեր անաչառության վերաբերյալ ուղղակի կապ ունեն հետագա պրոֆեսիոնալ գործունեության որակի վրա։ Շնորհակալ եմ։ Տիկին Թովմասյան, շատ լավ որ ընդգծեցիք, որ մենք այս վերջի 8 տարիների ընթացքում շատ ենք շփվել եւ մենք միմյանց շատ լավ ճանաչում ենք։ Դուք գիտեք իմ դիրքորոշումները, ես գիտեմ շատ լավ ձեր դիրքորոշումները։ Ինչու եմ ես երթման տեքստը հիշատակել։ Մի պարզ պատճառով, որովհետև կարգավիճակի փոփոխությունը բերում է նաև քո հասարակական դերի փոփոխությանը։ Որովհետև դուք որպես լրագրող եւ դուք որպես падգամավոր երկու տարբեր վարքագիծ եք իրականացնում։ Ոչ թե նրա համար որ դուք փոխվել եք, որովհետև ձեր զբաղեցած պաշտոնը հանգեցնում է ձեր վարքագծի փոփոխությանը։ Եվ ես ինչու եմ հիշատակում երթումը մի պարզ պատճառով, որովհետև երթումը որոշելու է այն կարգավիճակը, այն մտածելակերպը եւ այն մոտեցումները, որով ես եմ առաջնորդվելու։ Եկեք չխառնենք կուսակցական կարգապահության պահպանումը, որը շատ կարևոր է խորհրդարանական ուժերի ձևավորման համար, անկախության եւ անաչառության հետ։ Եվ չմոռանանք, որ սահմանադրական դատարանի դատավորը է ընտրում 12 տարի ժամկետով, այսինքն մոտավորապես 2 խորհրդարանական իտերացիաների համար։